Պարոն Աղազարյան, նաև որպես տնտեսագետ, մասնագիտության այսքան Մասնագիտությամբ տնտեսագետ չեմ, բայց 6 տարի եղել եմ տնտեսական հարցերի միջնական հանձնաժողովի անդամ, եւ դա մի հատ համալսարան էր։ Եվ հիմա մամուլում տեղեկություն կա, որ Փաշինյան-Պուտին հանդիպումից հետո, այսպես ասած, արդեն բոլոր կամուրջները այրված են եւ խիստ հրահան կա իշխանությունների հետ ասոցացվող ընկերությունների, այսպես ասած, մուտքը արգելել Ռուսաստան, այսինքն այդ 150 միլիոնանոց շուկա, արդեն Ռուսաստանից կան մեսիջներ, որ Պրոշյանի կոնյակի գործարանը հիմնականում այդ կոնյակ արտադրողի այդ մատակարարումն է դադարեցվել, հիշեցինք Ռուսաստանից ասացիներ ծաղիկների ինչ-որ թեմա կա եւ այլն, հասկացներ ունեն, որ Հայաստանում այսպես աճեցրած ծաղիկներ չեն, այսպես երրորդ երկրներից բերվում են եւ ԵԱՏՄ-ի շրջանակներից օգտվելու փորձում են այդ ապրանքները հասցնել Ռուսաստան։ Դուք ինչպիսի զարգացումներ եք կանխատեսում, այս կոշտ քայլերը իրականություն կդառնան եւ սա ինչ ազդեցություն կարող ունենալ հայ տնտեսվարողներին։ Ես իստացած չունեմ պաշտոնական տեղեկատվություն, ես էլ էի կարդացել այդ նորությունը, որ իբրև թե իշխանամերձ, այսպես կոչված տնտեսվարողներին արգելված է շատ լղոզված արտահայտություն, ինչ է նշանակում իշխանամերձ տնտեսվարողներ, բայց բոլոր դեպքերում պաշտոնական բան ես չունեմ։ Բայց ես գիտեմ, որ այո, ռուսական կողմը ասում է, ուրիշի ծաղիկը մի բեր քո ծաղիկի անվտանգ Ռուսաստան, ուրիշի ապրանքը միրգը, չգիտեմ, ինչ մի բեր քո մրգի անվտանգ Ռուսաստան, կարծում եմ, որ դա իրավունք ունի։ Այսինքն ճիշտ եմ հասկանում, որ միջև հիմա, այսպես ասած, աչքերին փակել, հիմա ավելի բաց են խոսում։ Աչքերին փակում, որովհետև Ռուսաստանը անհանգստություն ունի, թե օրինակի համար 5 տարի հետո ինքը իր քաղաքացին կարող է հայկական ծիրան ուտել, թե ոչ։ Ինքը չի սպասելու 4 տարի 11 ամիս 30 օր հետո մտածի այդ մասին, որ իր քաղաքացին վաղը ծիրան հայկական ծիրան ուտելու է, թե չէ։ Ինքը հիմիկվանից է մտածում։ Ինքը ասում է, մենք իմանանք, դուք հայկական ծիրան մեզ այս պայմաններով լինելու է մեր համար, թե պայմանական օրինակ եմ ասում, եք մի քսարը, թե ոչ։ Եվ դա վրա հետևաբար ըստ այդմ էլ մենք իրենք պետք է մշակեն իրենց մարտավարությունը, ռազմավարությունը այդ բնակավարում, թե որևէ տարօրինակ բան չկա։ Եվ շատ քաղաքական գործիչներ բան են անում, հակառակ կողմից են նայում, ասում են, հա, եթե հանկարծակի օրինակ պարոն Արեն Սիմոնյանը ինչ է ասել, որ եթե բանը գազի գինը բարձրացնեն, ապա մենք դուրս գանք հապկից եւ ԵԱՏՄ-ից։ Չէ, իրանք Ռուսաստան ասում է, եթե դուք դուրս եկաք ԵԱՏՄ-ից, այդ ժամանակ դա կբարձրանա։ Այդ Ռուսաստանը այդ է ասում։ Կոպիտ ասած, հաջորդ օրը կբարձրանա, ոչ թե նախապես կբարձրանա։ Հաջորդ օրը կբարձրանա, բայց մենք պետք է հաջորդ օրը իմանանք, երբ է լինելու, որպեսզի հաջորդ օրը պետք է իմանանք, որպեսզի երբ է լինելու, որպեսզի այդ հաջորդ օրվա համեմատել մենք ծիրանի հարցը լուծենք հայկական ծիրանի։ Շանտաժը, ես չեմ կարծում, որ դա շանտաժ է, ես կարծում եմ, այդ խոսակցությունները միշտ է եղել, այսպես կոչված հանդիպումների կուլիսային ֆորմատներում այդ խոսակցությունները միշտ է եղել։ Հիմա եկել է այն պահը, որ արդեն կողմնորոշվելու ժամանակն է, որովհետև ավելի հստակ, ասենք, իշխանությունները եվրոպական ուղղվածություն են ցուցաբերում, օրենք ընդունվեց եւ այլ, հետեւաբար չես կարող դու այդ օրենքը ընդունես, հետո գնաս Պուտինին ասես, դե վրացի օրենք այլ ընդունեք սատանա, չէ։ Բայց իրենք ասում են, դա ԵԱՏՄ-ում հա դա տնտեսական օգուտներ են քաղում, բայց մենք քաղաքական այլ օրակարգեր ունենք, այսինքն սա ընդունելի է ձեզ համար, այս որ մի տարանջատեք քաղաքականությունը, արտաքին վեկտորը ԵԱՏՄ-ից եւ այլն։ Դա այդպես չի լինում, Եթե դու մի ուրիշ տնտեսական միավորման, մաքսային միավորման անդամ ես լինում, մյուսի մեջ չես կարող լինես, ուղղակի չես կարող լինես, երկու տեղ հնարավոր չի միաժամանակ լինել։ Այդտեղ եւ քաղաքականություն չկա հանդեպավոր, որովհետեւ չի կարելի որ լինել եւս մաքսային միության անդամ, եւ այդ մաքս, դա եւ այստեղ ճիշտ չի կիրառվում։ Այ ուրիշ բան, եթե դու իսկապես քո վերջնական նպատակը Եվրոպա գնալն է, երթադրենք թե ինչ-որ քաղաքական ուժի քո տնտեսությունը բեր այն մակարդակի եւ երբ որ քո հարևան պետությունը այդ ժամանակվա Վլադիմիրն ասի դե գիտեք ինչ կա որ այդ ձևիա մենք գազը ուրեմն պետք է թանկացնենք կներեք որ պիտի դիմանալ ձեր ժողովուրդը դու պատրաստ լինես դրան ասի թանկացնու հարց չկա մենք էլ ծիրանը կթանկացնենք մենք էլ ուրիշ բան կթանկացնենք ենթադրենք բայց երբ որ դու պատրաստ ես դրան Փաշինյանը նման կերպ խոսի
Իհարկե կարող է, խի չի կարող, եթե դու չես ոտնահարում քո հարևանի կամ քո այսպես կոչված այդ պահին գործընկերոջ շահերը, նախապես ասում ես, որ այդ գործընկերը կողմնորոշվի իր մոտ համապատասխան փոփոխություններ անի, ապա ի՞նչ կա այդտեղ խոսալու։ Պարոն Աղազարյան, ձեր կարծիքով Այդ ուրիշ բան, որ կներեք, այդ ուրիշ բան, որ մեր հասարակության մեջ այս ընկալումը կա, ով ասում է Եվրոպա, դա ազգի հերոս է, ով ասում է Ռուսաստան, դա ազգի դավաճան է։ Այդ ընկալումն է շատ տարօրինակ, էլի, դե խիպի այդպես ընկալում ունի։ Միգուցե ճիշտ է նրանք, ովքեր ասում են Եվրոպա, ես բան չեմ ասում։ Որի կողմից եք։ Ես տարածաշրջանային կողմնակից եմ եւ ես բանը Եվրոպային դեմ եմ։ Քանի որ եկանք տարածաշրջանային Հա, այս թեմայով եւ ձեր կարծիքով Նիկոլ Փաշինյանը լավ արտաքին քաղաքականություն թե լավ տնտեսական քաղաքականություն է վարում։ Չէ, Նիկոլ Փաշինյանին թվում է թե ինքը լավ արտաքին քաղաքականություն է վարում, իրան թվում է թե ինքը կարա Տրամպին, այսպես կոչված Տրամպի մոտ մանևրի, Մակրոնի մոտ մանևրի, Եվրոպայի մանևրի, հետո մանևրի բանի մոտ, Պուտինի մոտ, մի էպիզոդ պիտի ասեմ, ներողություն եմ խնդրում իմ նախին գործընկերներից։ Մի օր Նիկոլ Փաշինյանը եկավ խորհրդարան, խմբակցության հետ հանդիպման ժամանակ ասաց, որ ինքը խոսել է Իրանի Իսլամական Հանրապետության նախագահի հետ այն թեմայի շուրջ, որ եթե մենք Եվրոմիություն մտնելու հայտ ներկայացնենք, հո դուք խնդիրներ չունեք, ինքը ասավ, չէ, մենք խնդիր չունենք։ Իրանի նախագահ։ Այսինքն դա նշանակում է պարոն վարչապետը կամ մեզ էր հիմարի տեղ դնում, որ մենք չենք իմանում ինչ նշանակում պարսիկ ժողովուրդ, չենք իմանում ինչ նշանակում 6000 տարվա պետականություն ունեցող ժողովուրդ, չենք հասկանում ինչ նշանակում պարսկական դիվանագիտություն, կամ ինքը լավ չի հասկանում։ Պարոն Ես կարծում եմ, որ ինքը հասկանում է եւ մանևրում է, մեզ ուներ ֆրասներ, որ յամտե արխային եղեք, դե խնդիր չկա, բայց Պարսկաստանը պարսկական դիվանագիտությունը երբ է ուղիղ խոսք ասել։ Երբ հազարից պատմության մեջ հազարից մի անգամ երբ որ դիմացին է բան եղել, կներեք Անհասկացողը շատ վերլուծաբաններ պնդում են, որ Հայաստանի իշխանությունը ըստ էության իմացել է ամերիկյան այսպես պայմանավորվածությունների մասին Իրանի հետ կապված քայլերում եւ այս ֆոնին հենց Ալիևի հետ միասին շտապել են Վաշինգտոն ստորագրելու այդ թրիփը եւ շատերն ասում են, որ սա հենց Իրանի դեմ քայլ է, ոչ թե 99 տարով մեր անկախությունը երաշխավորող, ինչպես է սա գնահատանում, ինչ Հա, այս թեմայով հետո